Այս խելահեղությունն ապշեցրեց բոլորին, ամերիկացիները լցվեցին փողոցներ, հրդեհեցին ոստիկանական բաժիններ և հավասարության կարգախոսով սերմանեցին անհավասար ապստամբություն։ Ամերիկացիների դժգոհությունը սկսվեց ներկայի դեմ հանուն ապագայի, բայց շարունակվեց ընդդեմ անցյալի։ Ռասիստների արձանների տապալումից չխուսափեցին նույնիսկ հակառասիստները։ Զանգվածային խելագարությունը վայրկյանապես տարածվեց նաև Եվրոպայում, Կանադայում, Ավստրալիայում և ավետեց արևմուտքի հետ ինչ-որ բան այն չէ։ Is one of the great challenges. Շոտլանդական ծագման, բայց բրիտանական կայսերամետ, ձախ մտքի կենտրոն Ստենֆորդում ապրող, բայց պահպանողական Նիլ Ֆերգյուսոնը եզակի գիտնականներից է, որ այս ամբողջ աղետը կանխատեսել էր դեռ 7 տարի առաջ և զգուշացրել, բռնության ալիք է լինելու հենց 2020-ին և սկսվելու է արևմուտքի աննախադեպ հետընթաց։ Նյումեգը ներկայացնում է Նիլ Ֆերգյուսոնի աշխատությունը, սա գիրք կանխատեսում է, որ նա արդեն իրականանում է։ 7 տարի առաջ Ֆերգյուսոնը հստակ գրել էր, թե ինչ է լինելու մերձավոր արևելքում, ազդեցության վակում, այն լցնելու փորձեր նոր ուժերի կողմից և իհարկե բռնություն ու շատ։ 500 տարի մոլորակի լոկոմոտիվ ծառայած արևմուտքի համար սա գիրք ախտորոշում է, ինչն է սխալ, որտեղ են թերացել, ինչն է փչացել և վերջապես ինչ է լինելու։ Առանց պաթոսի, պարզ, հստակ ու փաստարկված, այն սթափվելու կոչ է կանգնեցնել, կայունացնել և հետ շրջել այն, ինչ կոչվում է մեծ անկում, երբ քայքայվում են ինստիտուտներն ու ոչնչանում տնտեսությունները։ Գրքի գլխավոր գործընկեր՝ Լուիս Հիմնադրամ։